Ողջույն սիրելիներս, բարի գալուստ նոր վլոգ, անչափ ուրախ եմ ձեզ տեսնել մեր մեծ ընտանիքում, շնորհակալ եմ ձեր գեղեցիկ մեկնաբանությունների, հավանությունների համար, շատ, շատ, շատ շնորհակալ եմ սիրելիներս, մեր վլոգը դեռ շարունակվում է, մենք դեռ ճանապարհին ենք, շուտով կհասնենք տուն և ուզում եմ այս գեղեցիկ տեսարանները դուք էլ տեսնեք, վայելեք, ինչպես որ մենք ենք վայելում։ Ամեն անկյունում հանգստանում են, ամեն անկյունում նայեք։ Այն որ ասում ա, դատարկ տեղ չկա, ասեղ գցելու տեղ չկա։ Մեքենաներով հավաքված, վրաններ էսպես բացած, հանգստանում են։ Այսպես անենք, որ ավելի լավ տեսնեն։ Եկել ենք ջուր վերցնենք աղջիկները։ Հա, ջան։ Հələ նայեք, հայելին անաբալ է սուզում։ Հələ նայեք, ինչ սիրուն ծաղիկներ ա։ Աղջիկներս։ Որ էրիկը քնած ա, ինչ պետք ա անես, Էլինա, հա ջան։ Ջան։ Հա, էրիկը քնած ա։ Հա, բալ ես, հա։ Եկանք ամենագեղեցիկ վայրը։ Այն ժամանակ արև էր, դրա համար պահել էի։ Մեզ ծաղիկներին տեսեք։ Ջան։ Էրիկը քնած ա, բալ ես։ Էրիկը քնում Արսենն ա զարթնում, Արսենը քնում Էլինան ա զարթնում, ու այդպես։ Իրանք շատ հանգիստ, շատ խելոք, հետաքրքրվելով, հարցեր տալով գալիս են մեր հետ։ Չէ՞, բալ ես։ Շատ սիրուն է։ Բոլորը նկարահանում են ինձանից սկսած։ Ահա։ Ծառերս։ Ինչ քարաշ ես, ինչ Քար չի, դեղին ծաղիկները։ Չէ, չէ, նա վիրել է, տես։ Հա, այդտեղ երևի ինչ որ Ինչ որ մի բան կա։ Մի բան կա։ Ինչ կա, չգիտենք։ Այստեղի ապրողները կիմանան։ Հեսա կուլտուրայի տունն ենք բարձրանում։ Ափսոս, էրիկս քնած ա, թե չէ միտեղ կկանգնենք, կգնանք, կնայենք։ Ցեք։ Իրան ա էլի այդ ամեն ինչ շատ հետաքրքիր։ Ճիշտ ա, մեզ էլ ա հետաքրքիր, բայց ինքը մի ուրիշ հետաքրքրություն ունի։ Մի ուրիշ ձև ա հետաքրքրված։ Մենք էսպես էլ կբավարարվենք։ Նայեք, սաղ դեղին ծաղիկներ ա։ Բնությունը մի հատ հրաշք ա։ Ջան։ Հա։ Մի ժամ ուզում ես հանգստանաս։ Սաղ սարերի վրա բանը հոտել ա սարքած։ Էն էլ ա հոտել, չէ՞։ Հա։ Հա։ Հեսա մենք էլ ենք բարձրանում, դե ենք։ Ես գիտեմ, ասում ես, հեսա մենք էլ ենք հոտել բաց։ Գալիս եմ, ասում եմ, պետք ա ամենտեղ տուն ունենաս։ Ասենք, մի հատ Ռուսաստան, մի հատ Վրաստան, մի հատ Հայաստան, մի ջան, որ գաս, հանգստանաս, հետո ճանապարհդ շարունակես դեպի Բլդրղանին ինչքան շոտ ա։ Ջան։ Բլդրղանը ո՞րն է։ Խորա։ Բլդրղանը ինքը, հա, թթու ես դնը։ Ու շատ վտանգավոր քուլ ա, եթե իրա Ճիշտ չէր, հեղուկ ջուրը կպավ քեզ, սաղ ջանդ վառում ա, էլի։ Նու թևերդ վառում ա, պետք ա լավ այսպես ձեռնոցներով քաղես, հեսա բլդրղանն ա, ինչ խոշոր ա։ Հա, դիա։ Հա, իրա մեջուկը հանում ես, թթու ես դնում։ Ջան, ես էլ քեզ եմ սիրում, կյանքս։ Ջան։ Крутой поворот. Через 500 метров. Крутой поворот налево. Ես էլ, աղջիկներ ջան, պահը չեմ կորցնում, էն ամենադժվար տեղն է, այդ փերևալները, որ բարձրանում ենք, նկարահանում եմ ձեզ համար։ Տես, 200 մետրից, 100 մետրից իջնում ենք սա, տես ելնենք ու իջնում ենք արդեն։ Սա ամենավերջն է։ Крутой поворот налево. Крутой поворот налево. Երկու հատ ենք միացրել, երեխեք ջան։ Երկու հեռախոսներով էլ միացրել ենք, որ եթե մեկը կորի, մյուսը կապի մեջ լինի։ 400 метров. Поверните налево. Իմ գանձերը, իմ սիրտիկները։ Ջոն։ Ջոն։ Ջոն, իրանց հագուստները փոխել են։ Поверните налево. Սիրուն փոքր բաներ են, չէ՞։ Շատ սիրուն է, հա։ Կոտեջներ էլի փոքր, հա ջան։ Տնակներ։ Ոնց է, տենա ուզում ես հասնես։ Չգիտես ոնց։ Ջան։ Ոնց է։ Նայ ձիերին, նայ ձի, ձի, ձի։ Այ դե։ Հա։ Через 1 километр 500 метров. Крутой поворот направо. Ասես ինչ ծաղիկներ ա սենց Չգիտեմ։ թմբերի վրա։ Ա, երևի այն ինչ էր անունը։ Թագավորի թագը կարծեմ։ Ցիկ։ Հաց ես ուզում ուտես։ Այս է բան, այս մաման նկարապրծնի։ Սիրուն ա, բայց Ինչքան ավտոներ կան տուրիստներ։ Արդեն սարի իջնում ենք։ Հələ նայ, Արսեն, հələ նայ, տես ձին որտեղ ա կանգնել, հələ նայ ինչ սիրուն ա։ Թող գա մեր հետ։ Հա, դրա համար եմ պահել։ Նստից բժժ իջնես։ Այս գելիս դուրս։ Ջան, հա բալես։ Աղա ջուր ա։ Ախր տեղ էդ չկա է, որ սիրուն կանգնես։ Ինքն լիքն են ժողովուրդ ջան։ Հələ նայեք։ Տես էս էլ աղային կուտակում է Ահա, կամացից։ հա։ Սար տեղից ելնում է։ Դեմ ես։ Ահա, շատ բայց սիրուն ա։ Ոնց որ չէ, սարերով, ձերերով իմ սիրտը հասավ։ Ջան։ Հա, Նայ, պապայի սիրուն ավտոն է։ է։ Բնությունը ամեն բան արժի, ամեն ինչ։ Ջան։ Նայ կովերին, հələ նայ Էլինա, կովերին։ Մու։ Ջան, Հա։ ասում են մամա, ասում եմ հա ջան, ասում են մամա, ես քեզ չեմ ասում, պապային եմ ասում։ Ջան։ Մու։ Հա։ Ասել խոսալով, երգ ու պար անելով գնում ենք։ Աղջիկներ ջան, հա ջան, հարազատներ ջան, հորքուր մորքուրներ ջան։ Ահա, լնայք։ Հա։ Ինչ սիրուն ա, ամեն մի անկյուն ա։ Էլինա, այս ո՞վ ա։ ջան, վերջապես դուրս են գալիս։ Հա ջան։ Հա, Արսեն ջան, ինքը իրան իրան բացվեց, բալես։ Ինքն իրան բալես։ Случайно։ Ահա, հորերը չեն թողում նկարահանելու, արդեն ՌԴ-ում ենք գտնվում։ В России. Да։ Հիմա հաց ենք ուտում եւ ճանապարհ ընկնենք, դեռ 3 ժամ է պետք է գնանք, որպեսզի տուն հասնենք։ Նստեք խելոք։ Շատ սիրուն տեղ է, շատ մաքուր, ակուրատնի։ И всё. Հա ջան։ Всё. Տաք չայ էլ կարակ խմենք։ Ջան, սովածեք։ Մեր պատվերները արդեն եկել է, աղջիկներս, մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Մամա։ Աղջիկներս, բարի լույս ձեզ։ Մեր մոտ ամսի 11-ն է, թե 11-ն է։ Երեկ իրիկու շուտ, այսինքն երեկ իրիկու ժամը 12-ն ենք տուն հասել։ Հիմա արդեն գտնվում ենք տանը, գնում ենք մեր ծաղկանոց։ Նստեն նայեք, ինքն գործ կանելու երեխեք։ Տեսեք ինչ սիրուն ա, եկել եմ ծաղիկներ տանեմ։ Նայեք, վարդերը, պիոնները արդեն վերջացել է։ Նույնիսկ փչանում է։ Պետք է մաքրեմ, հավաքեմ, կտրեմ էս գլուխները։ Այսպես։ Իրիկունը հով ընկնի, որ կարողանամ քախան անել, շատ ա չորացել։ Հələ նայեք այս բուկետին, բա հոտը, անենց անուշ ա բուրում, նայեք։ Այնտեղ նոր վարդերն ա Աքսանաս տանից, որ բերել դրել ենք, սիրուն դասվել ա։ Հաճա։ Հա, կտրում եմ, էդ ինչ ես որ էդ թափել ջուր։ Հա։ Ջուր ես թափել։ Չացել ա, բալես, պտի մաքրվի։ Երեխեք ջան, ծաղկանոցից տուն վերադարձա։ Դեռ սենյակումս ահավոր վիճակ է, դասավորվում եմ, այսպես սաղ քանդած է, ամեն անկյունը այսպես ամեն ինչ դրված։ Նվերներ, տեսակ արդեն, մի մասը ստացել եմ, մի մասն էլ գալուց եմ ստացել։ Ու այդպես, համ դասավորվում ենք, համ գործ եմ անում, համ երեխաներն եմ քնացնում։ Փորձում եմ այսպես մեկ-երկու օրվա մեջ ամեն ինչ կարգավորեմ, որպեսզի վերադառնամ այսպես իմ գործերին։ Այստեղ նվերներ ունեմ, իհարկե ոչ ինձ համար, մայրիկս, քույրիկս նվերներ են տնել, հա ջան, հա, էս մայրիկեն Մարիայի համար ա, ասում եմ, որ էլ նվերները կրկնակի ցույց չեմ տալու, որովհետև արդեն մի մասը Հայաստան եմ ցույց տվել, մի մասը սկզբից, որ ստացել ենք, այդ ժամանակ եմ ցույց տվել, իսկ այս պուպուշը Սաֆիայինն ա, ինքը վերև ներքև ա, նայեք ինչ լավն ա, բայց ինձ թվում ա Սոֆիային մի փոքր մեծ կլինի, բայց ավելի լավ ա մեծ լինի, քան փոքր։ Հիմա կտանեմ, կհագցնեմ ու կտեսնեմ։ Սպասում եմ Էլինաս քնի, որպեսզի հանգիստ գործ անեմ։ Հələ նայենք, եթե Սոֆիան քնած չլինի, կհագցնեմ, համ դուք կտեսնեք փոխվել ա թե ոչ։ Համ էլ իր պուպուշ շորիկները կհագցնեմ։ կարմիր քսած ա Սոֆիան, որովհետև ինքը սպիտակ ա, Մարիան էլ ա սպիտակ, այնպես որ իրանց կլինի։ Մարիայի մակի վրա էլ եմ մի փոքր սենց կասկածում, չգիտեմ, մեծ կլինի թե փոքր, բայց ամեն դեպքում, եթե փոքր էլ լինի, Սոֆիան կհագնի։ Ոչ մի խնդիր չկա։ Ոչ լոտել է։ Ոչ լոդում է։ Կենդանին է, բույսն է։ Բարև Սուսան տատիկ։ Բարև ձեզ, բարև։ Ոնց եք։ Լավ։ Ոչինչ, շնորհակալություն, շատ լավ եմ։ Վարունգներն ա բուժում Սուսան տատիկը։ Եղել եմ, բայց ոչ էլ նոտում ա լվիճ։ Մենք լվիճ ենք ասում, ուրիշ տեղեր ես, չգիտեմ, թրտուր, թրտուր չի էսի, թրտուրը թիթեռի Թրտուրը սիպտակ չի։ Թրտուրը թիթեռի նման ա։ Էսի թիթեռի նման չի։ Հոտը մի տեսակ են չի, չէ՞։ Եկա հոտը դեղի։ Հա, դեղի հոտ ա։ Լողացնեմ։ Այնտեղի վարունգներն էլ են սրա նման, թե չէ։ Սա թրտուր կա վրե կլիկը։ Գիտես ինչի վրայից ա գալիս, են թելուկ դուկոր զիլեն է, զիմել ենք ասում։ Հա, հենց դրա վրայից, լիքը դրանց վրա, դրանից անցնում ա ատել բուսին։ Նայեք։ Սուսան տատի լոբիները։ Չէ, տունն ա։ Տունն ա, էսա բդեշտ ա, հելել ա։ Մի հատ թութ ինչա չունենք։ Ես սպեցիալի Հայաստանից բերած Նազրվան սորտն եմ ցանել։ Հա։ Ասում Հայաստանի բերած բույսը ստեղ չի աճում։ Հələ փորձենք։ Բայց ոնց որ արդեն սկսել է ծաղկել, նույնիսկ վարունգ կա ստեղ վրեկը։ Ես իրանց տերևները պետք չի, չէ, պոկել, թե իրանց թելերն ես պոկում։ Սրանց այս գլխիկներն ենք պոկելու։ Այս գնդերը այս սրանք։ Հա։ Դրանք պոկում են։ Ես դες բան չեմ տեսել, բայց ստեղ համակ 20 30 է գնում։ Ես չգիտեմ։ Բա որ հեռացնենք էլ ոնց պետք է աճի։ Դա պետք ա լավ երկարի։ Չէ՞։ Երկարելը երով այ չգիտեմ։ Ես որտեղ էր տեսա վարունգը վրեն լիքը։ Ուղղակի լողացնում եմ։ Մաքրվի։ Շուտ պիտի արած լինենք։ Չէ, էլ շատ եղել էս քանի օրը։ Ով շատ շոգ ալնում, բույսը չենք ելնում։ Հա, բա Այդ շատ լվիճից շոգ ա։ ինչ անում տերևը։ Հələ նայ Անա, հələ նկարի լվիճը։ Տեսար։ Էսի ա, հենց էսի սրա ոճիրն ա։ Բույսին Էսա կվառի։ Քայքայում։ Ձեռքը տեղոդեցի, ոչինչ։ Էս իրիկվա հովին կարելի ա ջրել։ Էս երկու օրը չեմ ջրել։ Մենակ պետրուշկա է աստեղ։ Է, պետրուշկա է, քախան, ինչքան լվիճ կա վրե։ Հա, նայ, ինչ լիքն ա։ Հա, բա։ Նորմալ։ Հատուկ տերևների տակ է, պիտի բուժես։ Լավ, պիտի լողացվի։ Լողացնում եմ էլի։ Վարունգները ստեղ ա շատը, հեսա, հա։ Վրեն վարունգ կա ելած։ Արդեն կա։ Փոքրիկ էր, բայց վրեն վարունգ էր։ Անես, անա, սրա վրա էլ կա վարունգները։ Հա, արդեն երևում Բայց այդտեղ փոքր բույսի վրա էր երեք հատ հավեսին վարունգ էր։ Ինձ այն կողմից էր հարմար որ բուժեի, բայց ես չեմ կրար տակը մտնի։ Որ կողմից։ Որ ինձ անմիջապես խփում ա տակը։ Բայց էլ լավ ա։ Սենց էլ ա էլի տակը գնում։ Հա։ Կարող է այգիներն որ բուժում են, ցիստերա։ Իրանք սենց ապարատով։ Սենց հենց բոշկա ցիստեր սենց բաներով ցնցուղի նման շպրդում ա։ Այգիս վրա Մի հատ շպրտի են, այնքը տրաքելով գիշնի։ Երեկ որ գալիս ենք, մեր տրակտորը սենց սիպտակ թե վերը փռած, ջրե մեր, թե դեղը մեր դաշտերը։ Դեղ կա, անա, բանով են բուժում, վերտալյոտներով։ Հա։ Անա, վարունգներն են, այ Տես, հələ, հենգավ։ Էս պիտի էս պեղինները փաթթվի, որ պահե։ Այնքան որ մի անգամ ուղղությունը տվիր իրան։ Մի անգամ որ բարձրանա, արդեն կգնա։ Պեղինները փաթաթվում է։ Ծանր էլ է լիստերը։ Տեն ասի անց լիստերով տոլմա չի եղնում։ Չէ։ Գիտես ինչով ա լավ տոլմա ալնում։ Թթի տեսակ կա։ Հա։ Թթի տերևով։ Այդ թթի թուփը տերևը։ Ծառի տերևով էլի թթի։ Հայաստանեն մեզ մի հատ հարևան կար, Սեդա էր անունը։ Հա։ Իրանք այդ թթից ունեին մի հատ, բայց որ լինի երեխա պես, մենք ստեղ թթի ծառի տեղ գիտենք։ Այն որ կորը խոդը քաղեց։ Հա։ Այդեղն էս թութ էր բռնել։ Բայց կա։ Չգիտեմ, այս տանք տեսնենք։ Կթողան։ Իա, դրսի կողմից է։ Հա, դրսի կողմից։ Հողի վրա է։ Նա ես էլ ա թթի ծառ, բայց չկա։ Կարելի է կտրել, գցել են կողմ։ Ստեղ էլ բոբոկն էլ չկա։ Աղջիկներս ամսի 9-ին սկեսուրից ծնունդն ա եղել եւ չեն նշել, սպասել են մենք գանք, որպեսզի նոր նշենք։ Հիմա արդեն ինչպես տեսնում եք, տանն են գտնվում եւ այս պահին նշում ենք սկեսուրից տարեդարձը։ Դուք րոպե մարի սոկ հանենք ու նստի տեղդ, հա։ Рождения тебя, Бабушка. С днём рождения, бабушка. С днём рождения, Сусантати. С днём рождения тебя. Свои желания твои. Հələ շնորհավոր եք տատին, բարի մաղթանքներ ասեք։ Ծնունդը շնորհավոր տատիկ։ Մեկ, երկուս, երեք, փչում եք։ Բայց Մեկ,